Հնում իբեր ամեն ավետարանից հետո ավետարանի ուսուցման այսպես կամ մեկնաբանության կամ միասին փորձել հասկանալու վիճակներով պիտի անցնենք, այդ իսկ պատճառով այսօրվա ավետարանը պիտի փորձենք հասկանալ, թե ինչ իրադարձություններ տեղի ունեցան այն ժամանակ, երբ որ ծեծվեց եւ կարդացվեց եւ ինչ թե ասեց Քրիստոս այդ բաներին, ուրեմն մեծ տոնի օրը, Հիսուս կա, վերջին օրը, Հիսուս կանգնած էր եւ աղաղակում էր ասելով. Եթե մեկը ծարավ է, թող ինձ մոտ գա եւ խմի, ով ինձ հավատում է ինչպես եւ գիրքն է ասում, նրա ներսից կենդանի ջրի ետեր պիտի բխեն. Նա այս ասում էր հոգու մասին. Ուրեմն տեսնում ենք, որ Քրիստոս կանգնած եւ ճշմարտություն էր ասում, այն ճշմարտությունը, որ վկայվել էր օրենքով, գրվել էր իրենից հարյուրավոր տարիներ առաջ, եւ տաճարի մեջ ուսուցանվել էր, լսվել էր, եւ եկավ այդ խոսքը նորից բերելու, թե եկեք, ես եմ կենդանի ջուրը, ես եմ կենդանի աղբյուրը, եւ եթե ինձ ճանաչեցիք, ձեր մեջից եւս այդ ջրերը պիտի բխեն։ Ուրեմն այս խոսքի հավաստումը թերևս ամեն քրիստոնյա կզգա իր կյանքի մեջ Սուրբ Հոգու ներգործությունը զգալով, ապրելով։ Ուրեմն կյանքի աղբյուրը Հիսուս Քրիստոսով եղավ մեզ համար, եւ է ամեն վայրկյան, ամեն օր, եթե ապրում ենք Տիրոջ խոսքը, քայլում ենք իր գործերին համապատասխան, եւ մեր բերանը կանչում է իրեն, եւ մեր բերանը դառնում է իր բերանը մյուսներին խոսելու։ Այս ժամանակ է, որ մենք իբրև կենդանի աղբյուր, իբրև ջուր հոգևոր լցվում ենք ուրիշ մեկի սրտի մեջ, ուրիշ մեկի կյանքի մեջ, նրան ևս ծարավ չպահելու եւ այդ նույն ջրի համը զգացնելու դիմացինին եւ այդպիսով ավելանալու Տիրոջ զորության սիրո մեջ։ Ուրեմն այս էր Քրիստոսի պատգամը, եւ հենց դրանից հետո ժողովրդից ոմանք, երբ լսում են այս խոսքերը, ասում են՝ «Սա է ճշմարիտ մարգարե»։ Ուրիշները ասում են՝ «Սա է Քրիստոսը»։ Այսինքն օծյալ փրկիչը, որ պիտի գար։ Իսկ դեռ ուրիշները ասում են՝ «Միթե Քրիստոս Գալիլեայից է գալու»։ Չէ՞ որ գիրքն ասում է, թե Քրիստոս գալու է Դավթի սերնդից եւ Բեթխեհեմ գյուղից, որտեղից Դավիթն էր ծնվել։ Ուրեմն տեսնում ենք հենց խոսքից անմիջապես հետո ամբողջ ժողովուրդը բաժանվում է երեք խմբի։ Մեկ ասում է, այո, հենց Քրիստոսն է, նա է կենդանի ջուրը, հա, նա է աղբյուրը կենդանության։ Մյուսները սկսում են, այո, նա ինքն է Քրիստոսը, եւ կասկածամիտները սկսում են կասկած խառնել։ Բայց միթե պիտի չլիներ Դավթի սերնդից, Բեթխեհեմից։ Այո, հենց Քրիստոս ընտեր էր, Նազարեթում ծնվեց։ Նազարեթում, որտեղից պիտի որ դուրս չգար, լավ բան, բայց ընդհակառակը հենց հացի, Նազարեթը հացի երկիրն էր, եւ հենց հացը եղավ, կենաց հացը Քրիստոս, որ եկավ ոչ թե միայն մարմինը կրթելու, սնելու, այլ ընդհակառակը առավելաբար հոգին սնելու։ Ուրեմն տեսնում ենք, որ ամեն անգամ ավետարանական որևէ խոսք լսելուց հետո գալիս է կասկածը, սկզբից ոգևորություն, այո, ինքն է, սա է ճշմարտություն։ Բայց դրանից հետո ամեն անմիջապես հետո նաև գալիս է գայթակղության քարը, նաև գալիս է կասկածը եւ փորձությունը։ Ուրեմն մենք եւս ամեն անգամ Տիրոջ խոսքը լսելիս պետք է այդ նույն առաջի եւ երկրորդ խմբի վստահությամբ ասենք, այո, ինքն է ճշմարտությունը, ինքն է օծյալ մեր փրկիչը, ինքն է կենդանի ջուրը, որով խմեցինք եւ գիտենք, որ քաղցր է, եւ գիտենք, որ չենք ծարավում, եւ գիտենք, որ ուրախ են, եւ գիտենք, որ ավելի հանգիստ ենք, առավել հանգիստ ենք, եւ տալիս այն խաղաղությունը, որ չկարողացան այլ թագավորներ տալ, եւ 2000 տարի տալիս այդ խաղաղությունը մեզ։ Ուրեմն հաջորդիվ տեսնում ենք
Սպասավորները, այսինքն եկեղեցու կամ տաճարի սպասավորները վերադարձան քահանայապետների եւ փարիսիցիների մոտ եւ սրանք նրանց ասացին. Ինչու նրան այստեղ չբերեցիք? Սպասավորները պատասխանեցին ու ասացին. Ոչ մի մարդ երբեք այնպես չի խոսել ինչպես այդ մարդը. Ուրեմն տեսնում ենք, որ նույնիսկ Պարս հավատացյալները ընկալել, հասկացել են Քրիստոսի խոսքը։ Բայց երբ որ գնում են եկեղեցի, տաճար եւ արդեն հայտնում մեծերին եւ այնտեղ տեսնում ենք արդեն որ իրենց գրպանին հաճելի չէ այդ խոսքը։ Ոչ թե սրտին, այլ գրպանին հաճելի չէ։ Այդ ժամանակ զգում ենք արդեն դավադրությունները։ Ուրեմն խոսքից հետո գալիս է փորձություն մյուս խոսքով եւ դրանից հետո արդեն դավադրությունները։ Ինչու չբռնեցիք եւ չբերեցիք այստեղ, որպիսի հակեինք իր բերանը։ Բռնեինք կապանքներով պահեինք եւ նման այլ բացումներ։ Եվ հասարակ սպասավորները արդեն ասում են, բայց մենք իր խոսքի մեջ որևէ խախտում չտեսան եւ իր ամեն խոսք ճիշտ էր եւ նույնիսկ ճաշակեցին այդ ջրի համը եւ գիտեին, որ խախտ չէ։ Եվ պարս հավատացյալները մեծ մասամբ հենց այդպես է, թեկուզ հաճախ աստվածաբանորեն չհասկանալով ավելի շատ են ճաշակում, քան աստվածաբանություն շատ իմացողները, որովհետև ինչքան շատ ընդլայնում ես եզրդ, առավելաբար զգուշացած պիտի մնաս, որ այդ կենթանի ջրից հեռու չմնաս։ Ուրեմն այստեղ ևս այդ մարդկային պարզությունն է ցույց տալիս, թե ովքեր որ առավելաբար առանց կասկածի հավատում եմ տիրոջ խոսքին, Թովմասներ, չէ՞, ասում էր, պիտի մինչև չմցնեմ ձեռքս, չշոշափեմ, չպիտի հավատամ։ Բայց պարս հավատացյալը ասում է, դու ես իմ Տերը, եւ ես քոնն եմ ամբողջապես, առանց կասկածի։ Ուրեմն սա է, որ պետք է մենք միշտ մանուկի պես լինենք։ Որևէ մանուկի, եթե խոսես, ինքը առանց այլևայլության, առանց կասկածի կհավատա։ Այ պետք է, որ մենք ունենանք այդ մանուկի պարս մաքուր հավատքը, վստահելու իր ծնողին, այն ծնողին, որ վստահաբար որևէ ծնող, եթե ձուկ ուզես, օձ չի տա, եւ եթե հաց ուզես, քար չի տա, առավելաբար մեր հայրը, երկնավոր հայրը։ Հարսիցիները պատասխանեցին ու ասացին, միթե դուք էլ եք մոլորվել, միթե իշխաններից կամ հարսիցիներից որևէ մեկը հավատաց նրանց, բացի այն խարժամուղ ամբոխից, որ օրենք չգիտի եւ նզովյալ է։ Արդեն տեսնում ենք, որ ոչ միայն այդ մարդկանց, այլ հասարակության մեջ են ուղարկում այսպես դիվային, չարային հոսանքներ։ Ասում եմ, միթե չտեսակ այս պարս հավատացյալները, իրենք նզովյալ են եւ բռնել են տիրոջ զորությունը եւ կապած են պահում այն ճշմարտությունը, որ հասու չլինի։ Եվ մի տեսակ արդեն վախեցնում են նաև մյուսներին, ասում են, դուք էլ կլինեք նզովյալ, ձեր աշխատանքն էլ կզրկենք, ձեր գումարն էլ կպահենք, ձեր հացից էլ կպահենք, եւ սկսում են արդեն շոշափելի փորձություններ ցույց տալ, թե տեսակ, որ ղեկավարությունից մեկը, տեսակ, որ հոգևորականներից բարձրաստիճան քահանայապետերից եւ փարիսիցիներից մեկը հավատար նրան։ Եթե չեք տեսել, ուրեմն այն անմիտներն են, որ հավատում են Քրիստոսին, իր խոսքին։ Եվ այստեղ ևս մեկ անգամ գալիս է տիրոջ խոսքը, որ Երանի հոգով աղքատներին, Երանի հեզերին, Երանի աղքատներին, որովհետեւ նրանք, ովքեր որ չճանաչեցին, չմպեցին տիրոջ լույսը, ջուրը, նրանք ծարավ են եւ նրանք են, որ չարի տարածողներն են, նզով դրողներն են եւ ոչ թե օրհնություն բաժանողները։ Ուրեմն այստեղ տեսնում ենք, որ արդեն բարձր շրջանակներում վախից, փողի մոլուցքից դրթված փակում են կենթանի ջրի ճանապարհները մարդկանց սրտերին, որպեսզի չհասնի։ Եվ այս ամենից հետո տեսնում ենք, որ
Տիրոջ արդարությունը եւս մեկ անգամ ավելանում է։ Տեսնում եք մի արդար մեկը, որ հենց այդ բարձրաստիճան հոգեորականներից մեկն էր, որ շատ լավ գիտեր նաեւ օրենքը, Նիկոդեմոս անունով անձը, որ նախապես գիշերով եկել էր նրա մոտ, այսինքն Քրիստոսի մոտ, եւ նրանցից մեկն էր, այսինքն սպասավոր էր տաճարում, եւ նրանց ասաց, այսինքն փարեսիցիներին ասաց, «Միթե մեր օրենքը դատապարտում է մարդուն, եթե նախ նրանից լսած եւ կամ իմացած չլինի, թե ինչ է գործել նա»։ Նրան պատասխանեցին եւ ասացին, «Միթե դու ես Գալիլեացի, քննիր ու տես, որ Գալիլեայից մարդը դուրս չի գալիս»։ Ուրեմն տեսնում ենք այստեղ, որ «Միթե օրենքը դատապարտում է մարդուն, եթե նախ նրան լսած եւ կամ իմացած չլինի»։ Իմ կյանքից իսկ ասեմ, ես երբ որ փոքր երեխա էի, մեր թաղում կար մի տատիկ, որ բոլոր ասում էին, այդ մարդը չարից է, այդ մարդը տիրոջին չի ճանաչում, այդ մարդը վախենալու է, մի շփվեր իր հետ։ Եվ Տեր Աստված, տարիներ հետո, երբ որ ես ինչ-որ չափով փարիսեցիական գորոզություն արդեն ունեի, քանի որ մի քանի գիրք էի կարդացել այդ մասին, ասեցի ես գնամ եւ կռվեմ այդ կնոջ հետ, ասեմ դու այդ ինչ թուխտու գրեր ես անում, թե ինչ այսինք մտածումների մեջ, եւ գնացի Լենա տատը, եւ առաջի անգամ, երբ որ չէի ճանաչում անձնապես, այս նույն խնդիր ունեի, եւ ափսոս, որ Նիկոդեմոս անունով մեկը ինձ չեկավ, ասեց, շուտ գնա, մի խոսիր հետը, տես ով է, հասկացիր, նոր գնակրի։ Գնա, եւ ասա, դու էլ ես նզովյալ, որովհետեւ բոլորը մեր շրջապատում նզովում են Լենա տատին։ Եվ փառք Աստծո, առաջի իսկ հանդիպումից հետո ես տեսա, որ այս կինը նարեկ է կարդում։ Եվ բոլոր մոլորյալ հոգիների համար ինչ-որ հույս է։ Եվ այս կինը ամեն շաբաթ կիրակի եկեղեցի է դիմում, եւ նա մոմ է վառում, եւ ամեն Աստու առավոտ սկսում է իր օրը տիրոջով եւ ավարտում տիրոջով։ Ուրեմն ինձ համար ավելի մեծ ուրախություն էր գտնելու նման անձ, որ տարիներ շարունակ իմ կանս կողքն է եղել, բայց ես մյուսների այն խավարը սիրողների, այն ջրից վախ ունեցողներից լսել էի, որ այս մարդու հետ մի շփվեք, եւ ով որ շփվի, նա նզովյալ է, ով որ նստի նրա կողքը, նզովյալ է։ Բայց ընդհակառակը, որևէ մեկ եթե ասի, մի հավատացեք, եթե ինչքանով կարող եք անձնապես շփում ունեցեք, եւ նայեք օրենքին, ինչ աղոթք է կարդում, ինչ մտածումներ ունի, հաղորդ, հաղորդ, հաղորդ լինել սրբությանը։ Եվ այդ սրբությունը ինչու՞ չէ, պարզ հավատացյալի մեջ ևս կա, այն կենդանի աղբյուրը, ջուրը, որ Քրիստոս տալիս է թե ինձ, թե ձեզ հավասարապես։ Ուրեմն ոչ մեկ ցածր չէ տիրոջ համար, և ոչ մեկ բարձր չէ տիրոջ համար, և կապ չունի, թե որը որ ժամին գնաց այդ արտը աշխատելու, վերջում հավասարապես է տալիս այդ մեկ սափոր ջուրը, որ բոլորիս ջրհորների մեջ երբեք քիչ չէ, այլ ընդհակառակը ամեն լցնելով առավել է ավելանում, մյուսներին էլ բաժանելու։ Ուրեմն սիրելի հավատացյալներ, եթե Աստված մեզ կյանք է տալիս, մի սափոր ջուր է տալիս մեզ այս կյանքը շարունակելու, ապա ով ենք մենք, որ մի բաժակ այդ սափորից ջուր չտանք մյուս ծարավյալներին։ Եվ եթե պիտի վերցնենք ու չտանք, ապա պիտի լճանանք եւ աղիանանք, եւ տիրոջ սափորով ջուրը պիտի նեխի մեր մեջ։ Ուրեմն եթե վերցնում եք տիրոջ խոսքը, առատապես այն բաժանեք նաեւ մյուսներին, իմաստությունը իմանալու եւ այդ իմաստությունը հասկացած լինելով, այդ ծարավը հագեցնելով մեր մեջ, հագեցնենք նաեւ մյուսների ծարավը։ Եվ այդ զորությամբ եւ այդ ուրախությամբ տիրոջը փառք տանք, ասելով, «Գողություն քեզ Տեր մեր Հիսուս Քրիստոս,
որ մեզ ծարավ չպահեցիր, որ մենք չկասկածեցինք քո խոսքի համաձայն, որ մենք քայլում ենք դեպի քո աղբյուրները եւ մեր մեջի աղբյուրները սնուցում են մեր մեջի կյանքի ծառը։ Այն ծառը, այն սերմը, այն հունդը, որ հավիտենական կյանքի համար է եւ ոչ թե այս միայն տանջալից օրերի, այլ այս տանջալից օրերի մեջ առավելաբար զորացած, ամեն օր Տիրոջ լույսով զորացած ու լցված, կամնելու Տիրոջ առաջ եւ եւս մեկ անգամ ասելու՝ «Փառք քեզ, Աստված, փառք քեզ, ամեն ինչի համար փառք քեզ»։